Անուն հոր և որդվո և ոգին սրբու ամեն, այլ դու հորժան ողորմություն առնիցես, մի գիտասցե ծաղքո զինչ գործե աչքո, այլ դու երբ ողորմություն կանես, թողքո ծաղ ձերքը չի մնա, թե ինչ է անում աչ ձերքը։ Այս խոսքերը վերցրել ենք տիրոջ սուրբ ավետարանից, որտեղ Տերը խոսում է հավատքի գործերի մասին, խոսում է աղոթքի մասին, թե ինչպես պետք է ապրի մարդը և ինչպես պետք է իր կյանքն ավարտի մարդը։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ, ինչպես գիտենք բոլորս, հայոց եկեղեցին ունի իր տոնացություն բաժանված մարդու կյանքին վերաբերվող երեք տեսակի օրեր. Ունի մարմնի տոն, ունի հոգու տոն և ունի շնչի տոն։ Սուրբ ավետարանը ասում է, հոգին առավել է, քան մարմինը, և ուստի մարդը իբրև հոգեղեն արարած, իբրև Աստուծո պատկեր, պետք է նաև հոգ տան իր հոգու մասին, իր հոգու փրկության մասին։ Այդ իսկ պատճառով տարվա տոնացույցի օրերը բաժանված են երեք մասից, այսինքն երբ ուտում է մարդը ամեն ինչ, ինչ որ թույլատրելի է մարդուն, կենդանական ամեն ինչ, դա կոչվում է մարմնի տոն, իսկ երբ մարդը պահք է պահում, հրաժարվում է կենդանական ուտելիքներից, դա կոչվում է հոգու տոն, իսկ տարվա մեջ երկու օր նավակատիկ կոչվածը, որ մենք տոնում ենք ճրագալույսներին, Սուրբ Ծննդյան և Սուրբ Զատկի կոչվում է շնչի տոն, և այդ օրը թույլատրվում է ուտել ձուկ, որովհետև, ինչպես կասեր Սուրբ Գրիգոր Տաթևացին, ձուկը շնչի կենդանի է։ Մեծ պաքը 40-որդական է կոչվում, կոչվում է նաև աղոհացից պաք, որովհետև հնում մարդիկ միայն օգտագործում էին այդ պահքի ժամանակ աղ և հաց, և 50 օր այդպես ապրելով, իրենց մարմինը յուծելով, հոգով հզորանում էին։ Սակայն պահքը պետք է հասկանանք, որտեղից է գալիս և ինչու է կարևոր մարդու փրկության համար։ Ընդհանրապես պահքը Աստված հաստատեց դրախտի մեջ, հաստատեց, որովհետև մարդը կարիք ուներ իր հոգուն անդրադարձ կատարելու։ Արարիչը գիտեր այդ ամենը և ասաց, կուտեք բոլոր ծառերի մրգերից, բացի մեկից։ Սակայն մարդը անհնազանդ գտնվեց, չարի ազդեցության տակ, խապվեց և կերավ այդ պտուղը։ Եվ դրա հետևանքը եղավ հետևյալը, ժառանգեց մահը, ինչպես ասում է Սուրբ Գիրքը, մեղքի վարձը մահն է։ Եվ արտաքսվելով դրախտից ընկավ մեղավոր աշխարհ, փշերի մեջ վայելելով և ժառանգելով փուշ և տատասկ։ Ուստի մեր հայրերը, հիմնվելով Սուրբ Գրքի վրա, տիրոջ խոսքի վրա, մեր կյանքից ներս հաստատել են պահքը։ Պողոս Առաքյալի խոսքի համաձայն, երբ տկար ենք մարմնով, ապա հզոր ենք հոգով, և այդպես դաստիրակելով իրենց հավատացյալներին, մեր հայրերին ու պապ մայրերին, այս հրաշալի ավանդությունը և այս ապաշխարության մի մասը փոխանցել է մեզ, որ մենք հեռու մնանք այս աշխարի մեջ բազմաթիվ մեղքերից և ինքնագիտակցությամբ կարողանանք մեկս մյուսի նկատմամբ հարգանքով և սիրով լսվենք, որովհետև երբ մոտենում ենք Աստծուն,
Apa այդ ժամանակ մեր մեջ տիրում է խաղաղություն, մեր մեջ տիրում է հավիտենական երանություն։ Իսկ 40-որդական պակ ինչու է կոչվում, որովհետև 40-ը սուրբ թիվ է, ինչպես գիտենք, Մովսես մարգարեն 40 տարի անապատով Իսրայելին հասցրեց միջև ավետյաց երկիր։ Գիտենք, որ 40 օր Մովսեսը պահք պահեց և Աստված իր ձեռքերով քարե տախտակների վրա տվեց 10 պատվիրանները։ Դավիթ մարգարեն երբ ընկավ գերության մեջ 40 օր պահք պահեց և արժանացավ տիրոջ ողորմությանը և իր ժողովուրդը ազատագրվեց գերությունից։ Ինչպես կարդում ենք նոր կտակարանը, Քրիստոս ինքը իր քարոշչությունը սկսելուց առաջ մկրտվեց, հետո գնաց անապատ, 40 օր գնաց անապատ, և այնտեղ Սատանայի փորձություններին ենթարկվելով հաղթեց Սատանային և մեզ արժանացրեց Աստծու զավակները կոչվելու պատվին։ Քրիստոս ինք իր այս քայլով ցույց տվեց, որ պարտավոր է մարդ ինքը պահպայի և արժանանա հավիտենական կյանքին։ Մեկ ուրիշ տեղ Սուրբ Գրքի մեջ կարդում ենք, այնտեղ հստակ կերպով ասում է, երբ աշակերտները մոտենում են տիրոջ և արցնում են, մենք այս դևին հանում ենք և նա դուրս չէր գալիս։ Քրիստոս նրանց ասաց. Այդ դևը դուրս կգա միայն աղոթքի և պահքի շնորհիվ։ Հետևաբար այս հիմքերը ունենալով և ընդունելով մեր հայրերը, մեր կյանքից ներս հաստատեցին պահք հասկացողությունը, որ մենք պարտավոր ենք պահելու։ Եվ մենք շատ ուրախ ենք, որ այսօր Սյունիքի մեր թեմից ներս կան զավակներ, ովքեր որ փորձում են պահք պահել, և այդ պահք պահելու հասկացողությունը, գիտակցությունը նաև տարածվում է երիտասարդների մեջ։ Ուրախ կլինենք, որ մենք ամբողջ ազգով գնանք այդ սրբությանը ընդառաջ, որովհետև մեր ազգը երբ դարձի եկավ, Հայոց դրդաթ թագավորի հետ միասին 5 օր պահք պահեցին, առաջավորած պահքը, որ մեր ժողովուրդը նաև կոչում է Սուրբ Սարգսի պահք, ասենք, որ սուրբերը պահք չունեն, այլ ուղղակի ժողովրդական ավանդություն է դա։ Եվ այդ 5-օրյա պահքի արդյունքում եղավ այն, որ մենք ազգովի փրկվեցինք և Աստված երկնքից իջնելով տվեց մեզ Սուրբ Էջմիածինը։ Պահքի շատ դրվագներ կան մեր պատմության մեջ և պահքի արդյունքները մենք վայելում ենք այսօր և վայելելու ենք միջև հավիտյանները։ Հայոց Աբգար թագավոր այնպես էր պահք պահում և այնպես էր ապրում, որ անգամ հրեշտակները զարմանում էին նրա վարվելակերպի և ապրելակերպի վրա։ Եթե չլիներ պահքը, ապա մենք չէինք ունենա գիր և գրականություն։ Ինչպես գիտենք բոլորս Վարք Մաշտոցի գրքից, որ շարադրել է Մեսրոպ Մաշտոցի աշակերտ Սուրբ Կոյրունը, այնտեղ հստակ կերպով ասում է, որ Մեսրոպ Մաշտոցը 27 տարի ճգնեց, այսինքն պահքով և աղոթքով ապրեց այն վայրում, որտեղ որ ճգնել էին Գրիգոր Լուսավորիչը և Դրդաթ թագավորը։ Եվ այդ ժամանակ Աստված բռնելով Սուրբ Մեսրոպ Մաշտոցի ձեռքից գրեց քարի տախտակի վրա Հայոց այբուբենը, որ սկսում ենք Արարիչով և ավարտում ենք Քրիստոսով։ Սուրբ ներսես մեծ հայրապետը, երբ ակսորվեց Սուրբ հայրապետների հետ Պատմոս կղզի, այնտեղ պահքով և աղոթքով տիրոջը խնդրեց և Տերը ծովից ծկներ և վարելիք բերեց, և այդ Սուրբ հայրապետները կերակրվում էին այդ ծկներով և օգտվում այդ վարելիքներից մինչև 40 տարի լարանալը։ Նաև պահքով և աղոթքով իր գլուխը դրեց գետնին և աղբյուր բխեցրեց Պատմոս կղզում, որ նույնպես եղավ իրենց համար կենսական նշանակության աղբյուր։ Հայոց հայրապետներից կարելի է նաև հիշել Սուրբ Գրիգոր Լուսավորչի որդուն, Արիստակես հայրապետին, որը
ամենաերիտասարդ հայրապետներից մեկն էր, որ բազմեց առաքելական Սուրբ Աթոռին, անկախ իր ցանկությունից, հակառակ իր ցանկությունից, այլ իր հոր Սուրբ Գրիգոր Լուսավորչի խնդրանքով և Հայոց Տրդատ Թագավորի խնդրանքով. Ասում է Հայսմավուրքը, որ 15 տարի մեկ ոտքի վրա կանգնած պահք էր պահում և իր մարմինը յուծում էր և շատ նիար էր, և ինքը պետք է մասնակցեր Նիկիո Սուրբ Ժողովին, հասնելով Նիկիո սամաններին, ծովեզրին գտնվող արյոսականները ծաղրուծանակի են ենթարկում Հայոց Հայրապետին, և ասելով, որ նա նիհար Հայրապետ է, նա չի կարող մեկ ես վարել, ես օգտագործել հողը մշակելու համար, սակայն նստել է Թադիոս և Բարթուղիմյոս առաքյալներին, աթոռներին, թե ինչպես պետք է հայրապետություն անի։ Սակայն Հայրապետը, Հայոց Հայրապետը հրաշ գործեց, վերցնելով եզները ծովի վրա վարեց, և դուրս գալով ծովից ասաց, ես վարեցի, հիմա դուք ցանեք։ Այսպես շատ օրինակներ կան մեծ պահքի վերաբերյալ կամ պահքի վերաբերյալ մեր կյանքից ներս։ Սակայն խոսելով 40-որդական պահքի մասին, պետք է ասենք, որ նա իր կիրակիների թվով համապատասխանում է հարարչության 6 օրերին։ Առաջինը կոչում ենք բուն բարեկենդան, այսինքն բարի կենդանություն, և այդ օրը պետք չկա, կարիք չկա պահքը պահելու։ Մենք ինչու ենք այդ օրը ուրախությամբ նշում, մեր գրականության մեջ ևս կա բուն բարեկենդանին առնչվող շատ պատմություններ կամ գրական ժողովրդական պատմվածքներ։ Այդ օրը նշանակում է, որ Ադամը դրախտի մեջ էր և վայելում էր Աստուծո ներկայությունը։ Այդ ժամանակ Ադամը դեռ մեղք չէր գործել, և բուն բարեկենդան նշանակում է բարի կենդանություն։ Եվ մեր նախահայրը այդ ուրախությունը իրոք վայելում էր, որովհետև Աստուծո ներկայությունը ամեն մեկիս համար ուրախություն էր։ Եթե մի տեղ կա Աստված, ապա այնտեղ կա ուրախություն, եթե չկա Աստված, այնտեղ կա խարդախություն, թշնամություն և ամեն ինչ։ Եվ Ադամը չհասկացավ, թե ինչ է Աստված իրեն տվել։ Կինը նույնպես չհասկացավ, և ուտելով ծառի մրգից պատժվեց, այսինքն մեղք գործեց, և մեղքի արդյունքը եղավ, որ այդ հավիտենական կյանքից մենք բոլորս արտաքսվենք։ Սակայն գալով Քրիստոս, այդ նույն ուրախությունը մեզ պարգևեց, ճանապարհը ցույց տվեց մեզ, թե ինչպես մենք պետք է գնանք դեպի հավիտենական կյանք։ Առաջին նախապայմանը, որ Քրիստոս մեր առջև տնում է, ասում է, որ պետք է ամեն մեկը մկրտվեն։ Եթե մկրտված չեն Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունից, ապա իզուր կլինի պահք պահել կամ չգիտեմ եկեղեցի մտնել կամ աղոթք անել։ Պահքը ապաշխարության խորհրդի մի մասն է, ինչպես ասում է Սուրբ Հովան Ոսկեբերանը։ Ապաշխարությունը, 40-որդական պահքը նման է տուն կառուցելուն, տունը նորոգելուն, որովհետև երբ մեր տան մեջ որևէ մի մաս փչանում է, ապա մենք ձեռնամուխ ենք լինում այդ վնասված մասը հեռացնել և նորը տեղը տնել, և այդպես էլ մարդն է, որը Աստուծո համար տուն է և Աստուծո համար բնակարան։ Մեղքի պատճառով փթեսնում ենք մեր հոգիները, սակայն պահքի և աղոթքի միջոցով, ապաշխարության խորհրդի միջոցով, տիրոջ մարմինը և արյունը ճաշակելու միջոցով նորոգվում ենք և դարձնում ենք իրոք Սուրբ Հոգու բնակարան մեր մարմինը, Սուրբ Հոգու տաճար, որտեղից աղոթքի անուշահոտությունը բարձրանում և տարածվում է բոլորիս վրա։
Շատ գեղեցիկ էր ասում Սուրբ Հովհան ոսկեբերանը, որ սա տունը կառուցելու նման մի բան է, ամեն մեկը Աստուծո համար տաճար է և տաճար դառնում է մկրտության Սուրբ խորհրդով։ Արդ սիրելի քույրեր և եղբայրներ, այսքան երկար մանրամասը աղոթքի և պահքի զորության մասին խոսելուց, պետք է հասկանանք հետևյալը, որ սա անհրաժեշտ է ամեն մեկիս։ Երբ հայոց ազգը առաջին պահքը պահեց, ապա արժանացավ տիրոջ իջնելուն, որ որևից է ազգի համար չի իջել երկնքից։ Եվ պահքի արդյունքում մենք ունենք Նարեկ, մենք ունենք Այբուբեն, մենք ունենք Պատմություն, մենք ունենք ամեն ինչ։ Եթե չլիներ պահքը, ապա մենք Աստծուն և հրեշտակներին չէինք իջեցնի մեզ համար։ Եվ հավատքը առանց գործերի մեռած է, այսպես է ասում առաքյալը։ Պահքի ժամանակ պետք է լինենք մենք ներողամիտ, պահքի ժամանակ պետք է մեզ հեռու պահենք ամեն տեսակի չարը մտածելուց, վատը մտածելուց, և պետք է մեզ նվիրենք ողորմությանը, որովհետև եթե ողորմություն չունենք, ապա անտարբեր ենք հավատքի գործերի մեջ, և հիմնականում անտարբեր կլինենք մեր երկրի և մեր ընտանիքների նկատմամբ։ Երբ ծնողը պահում և մեծացնում է իր զավակին, ապա Աստուծու առջև դա ընդունվում է իբրև ողորմություն։ Դա ողորմություն է ընդունվում հենց այն պատճառով, որովհետև այդ զավակին Աստված հոգի է տվել, իսկ դաստիարակությունը խնամքը թողել է իր ծնողի վրա։ Ինչպես Տերը հաղթեց խաչի վրա Սատանային, այնպես էլ մենք պետք է պահքով և աղոթքով հաղթենք Սատանային։ Եթե հաղթենք Սատանային, ապա կունենանք միասնականություն, ապա կունենանք սեր, ապա կունենանք մեկս մյուսի նկատմամբ հարգանք։ Վերցրեք այսպես, եկեղեցին մեր բոլորիս ընտանիքն է, մեր առանձին վերցրած ընտանիքները դրանք էլ ընտանիք են, երկիրը մեր մեծ ընտանիքն է։ Եթե այնտեղ չլինի ողորմություն, եթե այնտեղ չլինի հանդուրժողականություն, եթե այնտեղ չլինի զղջում և ապաշխարություն, ապա ինչպիսի քաոս կլինի։ Այսպես կարճ օրինակով բացատրեմ հետևյալը, եթե մի տան մեջ հայրը չընդունի զավակների մորը, մայրը չհարգի իր զավակներին և իր ամուսնուն, ապա ինչպիսի քաոս տեղի կունենա ընտանիքից ներս։ Այդպես է նաև եկեղեցին, այդպես է յուրաքանչյուր մարդ ինքը իր հոգու համար, և այդ խաղաղությունը և այդ սրբությունը գալիս է նրանից, երբ մենք հրաժարվում ենք աշխարհային բոլոր տեսակի վատ ցանկություններից, և մեր կյանքը նվիրում ենք Աստծուն, և այդ իսկ պատճառով մեզ համար Աստված կարգել է պահքը եկեղեցու միջոցով, և մենք պարտավոր ենք այդպես ապրելով արժանանանք հավիտենական կյանքին։ Ասեմ հետևյալը, որ շատերը կան սուտ մարգարեներ, ովքեր որ դեմ են գնում պահքի գաղափարին և ուտում խմում քեֆ են անում և ասում են Աստված մեզ հետ է։ Այդպես չէ, որովհետև այդպես մտածողները կարող են անուններ թվարկել որոշ աղանդավորների, օրինակ բողոքականներ կամ Եհովայի վկաներ, եղբայրականներ, չգիտեմ, կյանքի խոսք, այդպես չէ, հենց այսպես մտածողները արդեն իսկ դեմ են գնում Սուրբ Գրքին և տիրոջ խոսքին, որտեղ Տերը ասում է, այդ դևը դուրս կգա պահքի և աղոթքի միջոցով, եթե պահքը զորություն չունենար, ապա Տերը չէր թելադրի իր առաքյալներին այդպես ապրել։ Մեր նախահայրը չի պահել, սակայն երկրորդ Ադամից, Քրիստոսից մենք սովորել ենք, որ պետք է պահքը պահենք և արժանանանք հավիտենական կյանքին, և մեծ ուրախություն պետք է լինի ամենքիս համար, օրհնություն պետք է լինի հայոց ազգին։ Շնորհք ձեր խաղաղություն, եղիցին ձեզ և ընդամենեսյանսդ, ամեն։